Cvet Starjan Petruciu Nicete, լսել եմ Մոնիկա Միրզոյանի մասին, լսել եմ, որ շատ լավ մասնագետ է, և մոտենալով հիվանդանոց, մոտենալով Մոնիկա Միրզոյանին, որոշակի բուժումներ անցկացնելուց հետո հղիացել եմ եռյակով. Առաջին անգամ, երբ որ ուտրաձայնային հետազոտության գնացինք, իմ ամուսնուս և մեր բժշկու համար և շոկ էր, և չգիտեմ, մենք շոկի հետ միասին, ուրախության հետ միասին հասկանում ենք, որ շատ դժվար ճանապարհ ենք անցնելու, բայց այդ ամեն ինչից բացի մենք հավատում ենք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հավատը դեպի Աստված, հավատը դեպի լավ մասնագետները բերեցին ու հասցրեցին մեզ 34 շաբաթականի, ու մենք ունեցանք այս հրաշք բարիքներին։ Անունները Գոր, Գայանե, Ռոզի, տատիկների և պապիկի անուննա, հավասար կիսել ենք, որ ոչ մի տատիկի պապիկի չնեղացնենք։ Բազմապտող հեղեղությունը, մասնավորապես 3 պտղով հեղեղությունը, ինքը մեծ ռիսկային հեղեղություն է, և այդ հեղեղությունը հասցնել մինչև վերջ, հասցնել ավարտին, այսպեսի լավ արդյունք ունենալու համար մեծ ջանքեր են պահանջվում, թե հղի, թե նրա հեղեղությունը զբաղվող բուժազնակազմի կողմից։ Որպես կանոն, եռյակ հեղեղությունները, 3 պտղով հեղեղությունները, բազմապտող հեղեղությունը աշխարհում այսպիսին է ստատիստիկան, իրենք մաքսիմում հասնում են 34-35 շաբաթական, դա իրենց համար կարելի ասել համարում է մաքսիմալ ժամ, ու դա դեռ հասունություն չի, հասունությունը 37-ից հասկսում, իրենք իհարկե անհասնացում, ինչը մենք ունեցանք նաև այս պարագայում, մենք կարողացանք անգամ վերջի 1 ամիսը ծննդատան աննային պահելով տունել չենք թողել գնա, որ կարողանանք մաքսիմալ հասնենք, և մենք հասանք 34 շաբաթականին, և երբ որ ինքնուրույն արդեն բնություն իրագործնանում է, սկսվեց ծննդաբերական գործնություն, այլևս ոչինչ հնարավոր չէր անել, մենք գնացինք ծննդալուծման, բնականաբար կեսարյան հատման ճանապարհով, ստեղ նշանակություն ունի նաև պտուղների քանակը, դիրքերը պտուղների, որ ամենաօպտիմալ ճանապարհը այս պարագայում կեսարյան հատման ճանապարհով է։ Եվ կեսարյան հատման միջոցով ծնվեցին այս 3 հրաշքները, 1 տղա, 2 աղջիկ, իրանք ծնվեցին արդեն նշեցի 34 շաբաթականում, և կիլո 8-ից մինչև 2-ից քաշերը այդ սահմանում, իրանց ժամկետի համար դրանք բավականին նորմալ քաշեր, նորմալ աճած երեխաներ էին, և իրանք ծնվեցին այն մինիմալ խնդիրներով, որոնք որ այդ ժամկետին բնորոշ է, ոչ ավել, ինչը որ սպասել իր, անգամ մեր սպասածից շատ ավելի լավ։ Ընդհանուր հաշվով աննան ծննդատանը անցեկացել արդեն 3 ամիս է ստեղ է, կարելի ասել գրեթե, որտեղ դրանից առաջ 1 ամիս ինքը պաթոլոգիայի բաժանմունքում է պառկած եղել, բայց երեխաները ծնվելուց հետո մոտ 1 ամիս մնացել է ստեղ մեր հսկողության տակ, երեխաները արդեն կարելի ասել անցել են մանկական ծառայության հսկողության տակ, որտեղ նրանք անհաս են և լրացուցիչ խնամքի անհրաժեշտություն են ունեցել, ինչի պատճառով և աննան և նրա 3 բալիկները մնացել են ծննդատանը, և այսօր արդեն հասել ենք այն պահին, որ երեխաները այն վիճակի են, որ նրանք վիճակի են արդեն ինքնուրույն առանց լրացուցիչ խնամքի տունը ապրելու և մեծանալու, հիմա պատրաստում ենք դուրս գնալ։